լրագրող գործընկերներին էի հրավիրում, պարոն Աբրամյան, ասում էի մի կադր էս կոմենքում հետ չմնան։ Ինչու, պարոն Աբրամյան։ Ինչու, ինչն եք լավ չեմ պարոն։ Չէ, պարոն Աբրամյան։ Գործը դու փաստաբաններն ասեն, ես ինչ ասեմ։ Մեկ մեղադրանքը, փողերի լվացում։ Փողերը ինչի լվում են։ Դե այդպես է մեղադրանքը հակակոռուպցիոն։ Չկա տենց բան։ Իրականության այդ աղերշունի ինչի մասին որ իրենք խոսում են, փողերի լվացման հարց չեն քննարկել, իհարկե հոդված կա, նմանալի հարցի չենք հասել։ Պարոն Աբրամյան, բոլորը շարունակում են ըստ էության քննադատել, ասում են Սամվել Կարապետյանը գրեթե 120 օրից ավել է կալանքի տակ է, բայց կարծես թե պարոն Աբրամյանի ընտանիքը լինելով Սամվել Կարապետյանի իրենց ընտանիքի քավորը չի գալիս ի աջակցություն այն հանրավակների, որը կայանում է, էլի Սամվել Կարապետյանի համար, ինչն է պատճառը, վախենում եք։ Կարապետյանի մասնակցությունը մեր երկրի կայացման գործում, ես դրա մասին խոսել եմ բազմաթիվ առիթներով, անգնահատելի է։ Բազմաթիվ հարցերով մեր երկրի անկախության օրից սկսած կայացման տնտեսության ինքը իր նպաստը բերել է մեր երկրի զարգացման գործում։ Իսկ ինչ վերաբերում է գնալ, օգնել, բան, դա կլինի, որ իմ հարցը մնա անձնական։ Խնդիր կա, վախենում եք, կարող է մտածել։ Ձեզանից վախենում եմ, բայց ուրիշ ոչ մեկից չեմ վախենում։ Բայց ամբողջ աշխարհը գիտի, ես որ ոչ մեկից չեմ վախենում։ Մենակ ձեզանից եմ վախենում։ Պարոն Աբրամյան, բոլորին անհասկանալի ու առեղծված մնաց, ինչպես ստացվեց Հովիկ Աբրամյանի մանումենտի առանձնատունը, կալանքի տակ գտնվող առանձնատունը մեկ գիշերվա մեջ իշխանությունների սրտի գործարարին Նարեկ Նալբանդյանին վաճառվեց։ Ո՞նց է։ Գիշերվա մեջ չի եղել, ցերեկն է եղել, գործի ժամին, այդ հարցերը պետք է դիմեք իրենց։ Իրենց պետք է դիմեք։ ԱԱԾ-ն զբաղվում է դրանով, ձեզ երբևիցե հրավիրել են հարցակցության։ Ոչ։ Ինչու ԱԱԾ-ին չեք հարցնում։ ԱԱԾ-ին հարցնում ենք, ասում են ըստ էության նախաքննություն են տանում, դե հիմա ըստ էության քննչական կոմիտեում են տանում։ Բայց բավարարվեք դրանով։ Մարդիկ նորմալ պատասխանում են։ Մարդիկ կալանքի տները 100 տարի պարոն Աբրամյան մնում են, բայց չեն կարող։ Բայց էլի կալանքի տակ է մեկ տունը։ Բայց վաճառվեց իշխանության սրտի գործարարին, այստեղ այ։ Ունեք ձեզ համաձայն չեմ, որ ինքը իշխանության սրտի գործարարն է։ Դա էլ եք դուք այդ մարդու վրա դուք բերում եք մի բան, ինչ ոչ վաճառվեց։ Ինչպես վաճառվեց կալանքի։ Այն ժամանակ կալանքի տակ չի եղել։ Եթե կալանքի տակ լիներ, նման գործարք չէր լինի։ Հիմա այսօր ես ուզում եմ ձեր հետ մի քիչ երկար խոսեմ, որ դուք հասկանաք, որ ես նորից մտածում եմ հաստատեմ, որ ես ոչ մեկից չեմ վախենում, բացի ձեզանից։ Եվ որովհետև մի տեղ չի եղել, որ ես իմ վախը ցույց տամ, կամ վախենամ ինչ-որ մի բան կարծիք հայտնելուց։ Հիմա ուզում եմ ձեզ կարճ կոնկրետ ասեմ։ Ինչ որ գործեր ընթանում իմ հետ կապած ասեցի, որ իրականության այդ աղեր շունի, իսկ ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանին, դա մեր ընտանիքի քավորն է, դա քավորությունը սրբություն է եւ որևէ մի ժամանակ ես չեմ նեղվել, որ Սամվել Կարապետյանի արած դրական գործերը, որ ինը նպաստ մեր երկրին ծառայել է իր գործունեությամբ, հաստատեմ, հիմա էլ եմ հաստատում եւ ասել եմ ձեզ, դուք անցած անգամ չեք ուզում դրա մասին խոսեք, ասել եմ, որ յուրաքանչյուր ապօրինի գործունեություն ժամանակին դա ուրեմն քննադատելու եւ պատժվելու է։